Հաշմանդամություն ունեցող անձանց իրավունքների մասին կոնվենցիա Հայաստանում ուժի մեջ է մտել 2010 թվականի հոկտեմբերի 22-ին։ Հոդված 24. Մասնակից պետությունները ճանաչում են հաշմանդամություն ունեցող անձանց կրթության իրավունքը։ Այս իրավունքն առանց խտրականության և հավասար հնարավորություններով իրականացնելու համար մասնակից պետություններն ապահովում են կրթության բոլոր ոլորտները ներառող համակարգը բոլոր մակարդակներում։ Հույսի կամուրջ և առաքելություն արևելք կազմակերպություններ։